ապագան գնդակահարողները ոչինչ չեն խնայան, ոչինչ չեն խնայում, խոչընդոտ դառնան ապագայի ճանապարհին։ Բայց ես նաև ցավում եմ եւ ցավակցում եմ այ մարդկանց, ովքեր, ովքեր քաղաքացիների կողմից ձևավորված իշխանության շարքերում են հայտնվել եւ փորձում են իրենց թեթև ձեռով կամակատարի տասովչիկի նման կոշիկ լիզելով ծառայություն մատուցեն հայ քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պատերազմ հայտարարած ուժերին։ Այո, չեք վրիպերվելու, չեք ներվելու, չեք խնայվելու, չեք խնայվելու։ Դուք քաղաքացու ուշադրության կենտրոնում եք լինելու։ Իմ պայքարի մեջ ինձ ոչ հովանավորներ են հարկավոր, ոչ պաշտոն է հարկավոր, ոչ կարիշ է հարկավոր։ Իմ պայքարի մեջ ինձ միանումիան հարկավոր է իմ ազնվությունը, իմ մաքրությունը, իմ գաղափարին սրբորեն ներվածությունը, եւ հարկավոր են այն, ես ինչ չեմ գովաբանում, հարկավոր են այդ տեսակի մարդիկ, այդ տեսակի մարդիկ։ Ինձ ոչինչ ոչինչ չի խանգարելու, ինձ ոչինչ չի խանգարելու թքել այ մարդկերան ծերեսին, կոկորտին որպես ոսկուր կանգնեմ, որպեսի թույլ չտամ իրենց թեթև ձեռքով օգնության ձեռք մեր մեկնեն հայ ժողովրդին պատերազմ հայտարարած մերժված ապագան գնդակահարած ուժերին։ Իրենք բացահայտվելու են, պատժվելու են, 100%-անոց են բացահայտվելու, 100%-անոց ապացույցներով, ամեն ինչով, ամեն ձևով բացահայտվելու են, բացահայտված են եւ բացահայտվելու են։ Ու չեն խնայվելու։ Ենենց որ գնացեք, ոնց ուզում եք, այդձևել մտածեք, գնացեք ինչ ուզում եք, ենել խոսացեք։ Մամվելը Տավուշի մարզից գյուղ Վազաշենից է, գնացեք Վազաշեն գյուղից միջև Հայաստանի, չգիտեմ, ամենավերջի Տոշկեն, հետարքվեք Մամվելով, տեսեք Մամվելն ով է, դուք ով եք։ Նորից եմ ասում, Տավուշի մարզ գյուղ Վազաշեն, գնում եք Վազաշենից միջև Հայաստանի ամենավերջի Տոշկեն, հետարքրքրվում եք մանամասնորեն, քն սենց ամենեն չգիտեմ ինչ ձևերով հետարքրում եք, ով ինչի ու մուզացը ինչ է եւ ով ինչի համար է խոսում, ով ինչի համար է պայքարում։ Գնացեք, Մամվելին ճշտելու բան չունի, Մամվելը սաղին անգիր գիտի, սաղին անգիր եւ սաղիտ ասում է ձեր ցավը տանեն, հանգիստ լրվեք ձեր տեղները, հանգիստ լրվեք ձեր տեղները եւ չփորձեք խնդիրներ ունենակ ինձ հետ, ամենան լրջությամբ, ամենան հարգանքով, չփորձեք ուղակի։ Իսկ ինչ որ մարդու եթե հետաքրքրում Մամվելը, ես ձեր այդ խոսակցությունների, որ Մամվելի հետևից տենց խոսում եք, ես նորից եմ ասում, գնացեք, հետաքրվեք, գնացեք, օգնություն խնդրեք ուժային կառույցներից, ազգային բոլորից, թող հետաքրվեմ Մամվելից։ 1988 թիվ, նոյեմբերի 13-ին ծնված, Տավուշի մարզ, գյուղ Վազաշեն, գնացեք, հետաքրվեք։ Ու այն մարդիկ, ես չեմ ուզում, լավ, կոռեկտ չի լինի,
Ուղի եթերով ասել, ինձ թվում այդ մարդիկ կհասկանան։ Ինձ թվում այդ մարդիկ կհասկանան եւ կստաֆեն ու կասեն, որտեղ են մարդիկ ելեն ինձ ճանաչում։ Ու կստաֆեն էլի կասեմ, սխալ կարծիք ենք ունացել։ Մեծ սխալ ենք պահել։ Նորից եմ ասում, եթե ինչ որ տեղներդ վարվում ա, գիտեք թե մանվել, այ դա Իրանից ինչ աներ կասում։ Ես ասում եմ, պաշտոների բանի առումով եմ ասում։ Մավել Իրանից որպես տղա, որպես մաքրությունը, որպես մարդկությունը, մաքրությունը, իր ազնվությունը, ընկերությունը, իր հարեհասությունը։ Հարգող տղա մամվելը շատ մեծ բան Իրանից ներկայացնում։ Իր պրինցիպներին, իր գաղափարին նվիրված Իրանից շատ բան ներկայացնում, բայց այդ պաշտոների բանի վրով, փողի բանի ոչինչ չի ներկայացնում։ Էնենց որ թող տեղները չվարվի, մեծ տղաներ եք, մեծ աղջիկներ եք, երդվում եմ, հունիս չանեք, դա թարեցնում եք հենց ես պահից, դա թարեցնում։ Այլապես մենք իրար հետ հարց ենք ունենանալու, հարց նայելու ենք իրար աչքերի մեջ, խոսելու ենք, եվ ձեզ համար շատ ամոթալի է լինելու։ Ես այսքանով սահմանափակեմ, հասկացողները կհասկանան, եթե իրանց էլ կտնեն անցկացողի տեղ, նորից նույն ոճով կշարունակվեն։ Ես սուղակի էլ ասելու բան չունեմ, մեղքը ամեն մարդ պատասխան է տալի իր արարքների համար, իր պայլաձևի համար։ Ամեն անդեպս մանվելը թուլ չի տալիս, մանվելը իրեն թուլ չի տալիս որևէ մեկի, մամել իրեն թույլ չտվե որևէ մեկին վատություն անել, որևէ մեկի ոտի տակը քանդել, որևէ մեկին գնալ, որևէ մեկից գնա ինչ որ տեղեր բաներ ասի, եթե ձեր բան կննի, մամվելին դրեք ճակատից գյուլեք, դրեք ստացեք, ոնց ուզում եք ստացեք, եթե մեկը կննի, որ գկա կասի, մամվել